Պուտինը արագ եւ կտրուկ անակնկալի է բերել էր Դողանին։ Yerevan Times.com-ը գրում է. Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև շփման եւ մրցակցության նոր տակ կետ։ Ռուսաստանի արագ եւ կտրուկ քայլը անակնկալի է բերել էր Դողանին, ով մինչ այս ցինքներ անակնկալի բերում Ռուսաստանին։ Ղազախստանում տեղի ունեցող իրադարձություններին միջամտելով Պուտինը կանգնեց Էրդողանի պլանների ճանապարհին։ Թուրք քաղաքական գործիչներն արդեն անընդունելի են որակել Ռուսաստանի հապկի ներխուժումը Ղազախստան։ Թուրքիայում արդեն բարձրաձայնում են, որ Ղազախստանին պետք է օգնեն միայն թուրքական պետությունների կազմակերպության խաղաղապահները։ Հունվարի 11-ին արդեն նշանակված է թուրքական պետությունների կազմակերպության երկրների արտահերտ տեսակոնֆերանսը քննարկելու Ղազախստանում իրադարձությունների զարգացումը։ Հետաքրքիր է, թե ինչպեսին կլինեն Թուրքիայի հարաբերությունները Ռուսաստանի հետ Ղազախստանի դեպքերից հետո։ Միանշանակ է, որ Էրդողանը իր ձիով քայլ է անելու, որից հետո կշարունակեն համագործակցությունը, թե կամաց կսկսվի սառելու գործընթացը։ Իսկ առայժմ թուրքական հայտնի թերթի վերնագիր Պուտինը գրավել է.